ուրանический զենքը նշանակետին փողը, սպանության մասին աստեղ խոսքը։ Ինչ որ բանով հարձակման, տեսնում եք, անսպասելի է եղել։ Իսկ ձյավոլը, հա, պլանավորած սպանության մասին ենք խոսում։ Լավ աշխատել են այդ ուղղությամբ, ուշադիր հաշվարկված սպանության մասին են խոսում, որտեղ փորձել է պաշտպանվի, նույն այստեղ թշնամու հետ կապ ունի։ Իսկ ընդհանրապես թշնամու հետ համագործակցել է Ալի Խամենին, իր երկրում է մահացել ինքը։ Սպանության հետ կապ ունի առավոտյան։ Առավոտյան քարտա ցույց տալիս Իրանում։ Իսկ եկեք հարցնենք, իսկ որևիցե դավաճանության, իր երկրի հանդեպ դավաճանության հետ կապ ունի Ալի Խամենին։ Հակառակ Ռուսաստանի հետ է կապ ունեցել, բայց ոչ դավաճանության, Ռուսաստանի քարտն է ջրհոսի։ Եվ բավականին ինքը դավաճան չի։ Ստե դավաճանություն ես չեմ տեսնում։ Ալի Խամենիին սպանել են հենց իր իսկ երկրում։ Ես այդպես եմ տեսնում։ Դա եղել է կուլիսների հետևում, շատ մարդիկ չեն տեսել, ցույց չեն տվել։ Ну, վրեժ։ Վրեժի մասին է խոսքը, դատաստան։ Այո։ Եվ այստեղ էլի մահն է դուրս գալիս, հա։ Սեմյորկա պենտակլի, թաղել են իրան։ Ստե ուժել կա իրա վրա գործադրած, Եկեք նորից հարցնենք, արդյոք ողջ է Ալի Խամենին, ծնված 19 ապրիլի 1939 թվականին։ Հեսա։ Քարտերը հողին հանձնել են։ Նու այդպես կարելի ասել, որովհետև կապ ունի սպանության հետ։ Ստե նրա վրա հարված նաև գլխին ա եղել։ Ստե սպանության մասին ենք խոսում, շատ ա պաշտպանվել, տեսնում եք։ Բոլորը հարձակվել են, իսկ ինքը փորձել է պաշտպանվել։ Կտրող ծակող գործիքի հետ կապ ունի կամ սա սպանություն է։ Իմ մոտ այնպես տպավորություն է, որ ինքնաթիռ էլ է գալիս ստե ինֆո։ Զենք, կտրող, ծակող, գործիք։ Իրանց վիգդնի ա եղել իրան սպանելը։ Խի, աբիժնիկներն են եղել, չուզողները։ Հենց իրանք այդ պահին գրանիցայի, հա, արտերկրի հետ կապ ունի։ Հարմար պահ են ընտրել, արդեն իմացել են, թե ինչպես պետք է հարձակվեն այդ հարցերին լուծում տալ։ Դրա համար էլ ուղարկել են նույն աշխարհ։ Այ, բավական ժոստկի է ցույց տալիս։ Տղամարդը շատ արագագործ է։ Դա եղել է Ամերիկայի որոշ։ Ես տեսնում եմ մահացած, ինքը ողջ չի։ Տեսնենք, իսկ դրական պատասխանով հարցնենք։ Ալի Խամենի ծնված 19 ապրիլի 1939 թվականի ծնված։ Ներկա պահին դու չես մահացել։ Նու թշնամուն է էլի ցույց տալիս զենքը, պայքարը, պատերազմի ժամանակ և այստեղ սպանության մասին է խոսքը, հա, մտածել են շատ լավ ա, ժոստկի ա եղել մահը, իր համար անսպասելի։ Այստեղ թոռնիկ երիտասարդ։ Կարող է թոռնիկին էլ են իրասպանել, չգիտեմ, փոքր է։ Մեղա, մեղա, ժերտվան ա եղել, ինքն էլ ա ժերտվա գնացել։ Բավական երիտասարդ թոռնիկը, այստեղ ժերտվա է գնացել։ Խայտառակություն։ Այսքանը։